Ճիգները քո փակել ես երազներ տեսնում, դե քնիր, քնիր բալիկս, շատ եմ քեզ սիրում։ Մքոյան Նարեկն է ծնվել է հունվարի 6-ին 2 կիլոգրամ 800 գրամ քաշով, ինչպես Նարեկին, այնպես էլ բոլոր փոքրիկներին ուղված գլխավոր մաղթանքը առողջություն ու անհոգ մանկությունն է, իսկ Վանաձորի ծննդատանը տոնական օրերին ծնվել է 15 փոքրիկ։ Ապագա մայրեր ու զինվորներ տոնական օրերին Վանաձորի ծննդատանը մանկան ճիչեր նազարեցին նաև նոր տարին։ Փոքրիկներին առաջին շնորհավորողների թվում նաև մարզի ղեկավարն ու գուգարած թեմի առաջնորդն են։ Տարիների պատմություն ունեցող ավանդույթը չխախտելով Արթուր Նալբանդյանն աշխատանքային տարվա առաջին այցելություններից մեկի հասցեն չի փոխել։ Մարզի ղեկավարն իր և Հայաստանի Հանրապետական կուսակցության անունից հանձնեց փոքրիկների կյանքի առաջին նվերները։ Տարվա աշխատանքային օրը սկսում ենք եկեղեցուց, այնուհետև սկսում ենք ծննդատներից, սա իր մեջ մեծ խորհուրդ ունի, մեզ համար շատ կարևոր է այս սուրբ օրը այցելել ծննդատներ, որովհետև օրը պատահական չի ընտրված և Հիսուս Քրիստոսի ծննդյան օրվա հետ կապված մենք այցելում ենք նաև ծննդատուններ, և պետք է ասեմ, որ ոգևորություն ենք ապրում, որովհետև սա մի կարևոր խորհուրդ է իր մեջ կրում, սա կյանքի շարունակությունն է։ Եվ մենք հասկանում, որ կյանք շարունակվում է, իսկ կյանք շարունակվում է յուրաքանչյուր տարի և յուրաքանչյուր ընտանիքում, դրա համար մենք մեր աշխատանքային օրը սկսում ենք կյանքի շարունակման այն հաստատությունից, որտեղ ծնվել ենք մենք բոլորս, որտեղ ծնվում են երեխաներ։ Գուգարած թեմի առաջնորդն էլ տոնը կրկնակի է համարում։ Սեպ ու սրբազան նորնություն տվեց լույս աշխարհ եկած փոքրիկներին, աղոթք է հնչեցնում նաև, որ 2018-ին մանկան ճիչեր շատ լսվեն։ Կրկնակի տոն եղավ մեզ բոլորիս համար, որովհետև Հիսուս մանկան ծնունդը նորանոր քրիստոնյաների ծննդյան պատճառ հանդիսացավ, և մեր քրիստոնյա ժողովուրդը յուրաքանչյուր ծնվող երեխային էլ անվանակոչում է, այսօր ավետիս է։ Մենք ավետում ենք միմյանց, կարող ենք ասել, որ տղա երեխաներից ոմանց անունը կարող ենք տվել ավետիս կամ ավետիք, ուստի մաղթենք, որ շարունակվի ծննդաբերությունը մեր երկրում, ինչպես բերքում բարիքի առատություն ենք հաճախ մաղթում, օրհնում ենք նաև մեր մայրերին, որ առատ ծննդաբերություն ունենան և որ համալրեն մեր մշակույթի գործիչների, պետական, հոգևոր գործիչների, զինվորականների արդար ու ազնիվ գործը։ Աստված օրհնի բոլոր նրանց, ում ընտանիքում ևս ծնվեցին երեխաներ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը նշում է, որ 2018-ն այստեղ ուրախ ու տոնական է սկսվել, տարվա առաջին օրերին ավելի շատ աղջիկներ են ծնվել, սակայն 2018-ին առաջին ապագա զինվոր է լույս աշխարհ եկել։ Առաջին փոքրիկը ծնվել է ժամը 1:40 րոպե, նորմալ, այո, տղա երեխա, նորմալ առողջ երեխա։ Այս ցանկությունը բոլորին բարի ազատում, թող բոլոր մամաները առողջ երեխաներ ունենան և շատ երեխաներ ունենան։ Մեր ժողովրդի տոնը շնորհավորում եմ, ցանկանում եմ բոլորին առողջություն և բոլորին բարեմաղթանքներ, ամենալավագույնը, որ լավ պայմաններում աշխատեն, լավ պայմաններում ապրեն և շատ երեխաներ ունենան։ Նվերներ փոքրիկներին Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից, բարի ցանկություններ մարզի ղեկավարից ու օրհնություն գուգարած թեմի առաջնորդից, որ Աստծո աչքը պահապան լինի փոքրիկներին, մայրիկների գլխավոր ցանկությունն էլ անհոգ մանկությունն է և առողջությունը իրենց կյանքի ամենալուսավոր մարդուկների համար։ Տանը փոքրիկ չի, 14 տարեկան տղա ունեմ, շատ ուրախ ա, շատ, անչափ, սպասում է իր քուրիկին, ծնվել ա 2900 ամսի 3-ին, անունը Մարիա։ Մայրիկներին մաղթում են բոլորն զգան այս բերկրանքը, այս քաղցությունից իրանքի զգան, փոքրիկներին էլ առողջություն ասված իրանց հետ։ Գիտեի, որ տոներին մոտ է ծնվելու, բայց որ հենց տոնորը չգիտեի։ Ինչ անուն է կրելու փոքրիկը? Փոքրիկը Հենրի։ Բոլոր փոքրիկները լինեն առողջ, երջանիկ, իրենց ունենան բարի մանկություն։ Անհոգ մանկություն փոքրիկներին, առողջություն մայրիկներին ու աչքները լույս մաղթանքով հյուրերը մարզի ղեկավարի և գուգարած թեմի առաջնորդի գլխավորությամբ բարի ավետիսով են կենաց բարձրացնում, ցանկանում, որ նոր տարում մանկան շատ ու շատ ճիչեր լսվեն լորեթիների ընտանիքներում։
Անետ Կարապետյան, Օրեն Ավաքյան, մոլորակ։